Մեր քաղաքացիների պաշտպանվածությունը բարձրագույն արժեք են եւ այս առումով անչափ կարևոր եմ համարում անվտանգային մարտահրավերների առաջ կանգնած պետության կողմից քաղաքացիների պաշտպանության ուղված միջոցառումները, սահմանամերձ համայնքներում ապաստարանների կառուցման աշխատանքները։ Հարձակում շրջայց կատարելու ժամանակ ականատեսենք եղել, որ կամ ապաստարանները չկան, կամ որտեղ էլ որ կան, պատշաճ վիճակում չեն, եւ բացի մարզերից նաեւ նշեմ, որ Երևան քաղաքում այն բոլոր շենքերը, որոնք ունեն նկուղային հարկեր, կամ գտնվում են անմթար վիճակում, կամ կողպված են։ Բազմաթիվ դիմումներ եւ հարցումներ եմ ուղարկել թե քաղաքաշինության նախարարությանը, թե Երևանի քաղաքապետարանին։ Այս հարցերի պատասխանները ցավոք չեմ ստացել։ Ավելին ասեմ, քաղաքաշինության կոմիտեն արդեն շուրջ 2 ամիս է իմ գրությանը պատասխան չի տվել։ Իսկ քաղաքապետարանը քաղաքապետարանի պատասխանը հետևյալն է եղել. որոշակի աշխատանքներ այդ ուղությամբ տարվում են։ Հարցս ամփոփելով ասեմ, որ ներկայացրեք այն բոլոր աշխատանքները, որ պատերազմից հետո կատարվել են, որքան ապաստարաններ են կառուցվել եւ որտեղ։ Արձագանքից հետո ես ինչ Գնել Սանոսյանը կպատասխանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար։ Համեցեք, պարոն նախարար։ Շնորհակալություն հարցի համար։ Ես փորձեմ նաեւ ձեր հարցը փոխանցել գործընկերներին, քաղաքաշինության կոմիտեի եւ Երևանի քաղաքապետարանի, բայց հարցն այնպիսին է, ես իհարկե նաև որոշ բաներ գիտեմ, որտեղ որոշ ծրագրերի շրջանակներում նաև մենք ենք անում սուբենցիոն եւ այլ ծրագրերով, բայց կարծում եմ հասկանում եք, հարցն այնպիսին է, վարկել որտեղ ենք անում, ինչ քանակությամբ, ինչ հաջորդականությամբ, որ վայրերում, առնվազն տեղին չի, որոշակի գաղտնիք պարունակող ինֆորմացիա է, բայց կարող ենք աշխատանքային կարգով միասին նայել, քննարկել, թե ինչ ենք անում, եւ եթե նոր առաջարկներ ձեզանից կհնչեն, պատրաստ ենք լսել։ Արձագանք։ Ես նորից եմ նշում, որ շուրջ 2 ամիս իմ հարցմանը պատասխան չի եղել։ Իմ հարցմանը, եթե պատասխան լիներ, ես այսօր այդ հարցը չէի տա։ Բարի եղեք, որ падգամավորների հարցմանը պատասխանեք, 2 ամիս չի կարա, հարցումը գա եւ պատասխան չգա։ Երկրորդն էլ, հարցի երկրորդ մասը կա։ Երևան քաղաքում կան բազմաթիվ նկուղային հարկեր, որոնք կրկնում եմ, կամ կողպված են, կամ գտնվում են ոչ բարեկարգ վիճակում։ Այս հարցերով, այս խնդիրներով, այս խնդիրներով զբաղվող չկա։ Եվ չափազանց կարևոր է մեր պարագայում, որ նման գործողությունները, նման գործընթացը կատարվի շատ արագ, օպերատիվ եւ դրա հետ կապված նաեւ ճիշտ է ժամանակս լրացավ, ունեն բազմաթիվ փաստեր, որոնք որ կարող եմ նաեւ ներկայացնել։ Շնորհակալություն։ Դե բարձր ասում էլի, պիտի բղավի։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես նորից գործընկերներից կփորձ հասկանալ 2 ամիս ինչի ձեր գրություններին պատասխան չի եղել։ Նշեցի, որ տարբեր ծրագրերով իրականացվում են, այնպես չի, որ ուշադրություն չկա այդ ուղղությամբ, տարբեր համայնքներ, տարբեր ծրագրերով, եւ նաեւ գործընկերները ինձ հուշում են, որ նույնիսկ այս հարցը բազմաթիվ անգամ քննարկվել է անվտանգության խորհրդի նիստերին եւ համապատասխան հանձնարարականներ են տրվել եւ որոշակի աշխատանքներ կա, բայց ես ինչպես սկզբում նշեցի, դրանք հարցեր են, որոնք կարծում եմ այս ամբիոնից չենք կարող խոսել, սիրով ձեզ կարող եմ հրավիրել նախարարություն, պարոն Ղուլարյանի հետ, քաղաքապետական գործընկերների հետ միասին քննարկենք, ինչ ունենք, ինչ է արվում, եւ նորից եմ ասում, եթե առաջարկներ կհնչեն, պատրաստ ենք դրանք նույնպես քննարկել։ Շնորհակալություն։